Մասնագիտությամբ բուժքույր Արմինե Հարությունյանը կրծքագեղձի քաղցկեղի դեմ թիրախային վերջին բուժումը ստանալուց հետո 1 ամիս անց հադրութում էր պատերազմի սպիտակ բանակում։ Բոլոր ծրագրերը սեպտեմբերի 27-ին հոդս ցնդեցին։ Պատերազմի երկրորդ օրը աշխատավայրում սովորականի պես լուր էր։ Անձնակազմի մեծ մասն արդեն ռազմաճակատում էին։ Հոկտեմբերի 1-ին ինքն էլ զանգ ստացավ, թե բուժքույրը անհրաժեշտ։ Նա երկմտելու ժամանակ չուներ։ Միանգամից համաձայնեց առանց ընտանիքին զգուշացնելու արագ հավաքել է անհրաժեշտ իրերը, գնացել դպրոց 11-ամյա որդուն հրաժեշտ տալու։ Նույն օրը երեկոյան արդեն հավաքվել էին հիվանդանոցի բակում ու լուսադեմին ճանապարհ ընկան դեպի Արցախ։ Ճանապարհը բարդ էր, լի փորձություններով, բայց ամենադաժանը դեռ առջևում էր։ Դեռ 1 տարի առաջ ես ինքս պատերազմի մեջ էի, ես ինքս ինձ հետ պատերազմի մեջ էի եւ այնպես չէր, որ այդ վերջին 1 տարին 19 թվականին ինձ համար հետաքրքիր լավ տարիներ էին եւ այդ պայքարին հաջորդեց 20 թվականի սեպտեմբերի 27-ը եւ ամսի 1-ին զանգեցին ինձ հիվանդանոցից էթերը, ասեց Արմինե Տարուն Արտաշեսիչին բուժքույր է պետք ու զանգել եմ քեզ եւ ես առանց մտածելու ասեցի ես կգամ ու հետո ասում եմ բա ընտանիքս չգիտի ամուսինս ինչպես կլինի էլի էդի եւ ամուսնուս զանգահարեցի ասեցի ինքը ասում Արմին բայց կարելի է քեզ ախր դու քեզ ստրես վախ հուզմունք չի կարելի մի գնա էլի արի մի գնա ասում եմ չէ պիտի գնամ բայց պատկերացրեք ես չէի հասկանում ուր եմ գնում ինչի պիտի ականատես լինեմ չգիտեմ ես մտածում էի մեր սովորական վիրահատարաններն է սովորական պայմաններում պետքա գնանք մի քիչ շատ դեպքերով աշխատենք չեք պատկերացնի մեծ արագությունով 2 հատ ֆորմա գցել եմ պայուսակի մեջ ինձ անհրաժեշտ իրերը գցեցի պայուսակի մեջ ու գնացել եմ դպրոց որդուս հրաժեշտ եմ տվել 11 տարեկան էր այդ ժամանակ որդիս հրաժեշտ տվեցի ու երեխեզ նեղվեց ասեցի ես պետքա ինձ այնքան ձիգ պահեմ չլացեմ որ տղաս չզգա որ ես ինչ որ տխուր եմ կամ լացում եմ բա մամա չի լինի որ չգնաս ասի չի լինի էսի մեր հայրենիքն է ու մենք պետքա վալես բոլորս պատրաստ լինենք գնանք մեր հայրենիքի համար մեծ դժվարությունով հասել ենք Արցախ Գորիսի այդ անցագրային կետում խնձորեսկի մենք 2 անգամ հետ գնացինք Գորիսի քաղաքապետարան մեզ թույլ չէին տալիս որպեսզի գնայինք ասում ենք բուժ աշխատողներ ենք մեր ընկերները հադրութում են ու աղջիկները որոնք որ ամսի 29-ին գնացել են այդ մարդիկ ավելի դաժան բաներ էին տեսել ավելի ծանր էին ու երեխեք անընդհատ զանգում էին Արմին հասակ ուր հասակ Արմին երբեք գալու եկեք էլ չենք դիմանում եկեք հասեք մեզ որ մեզ փոխարինեք մենք գոնե գնանք մի քիչ հանգստանանք եւ այդպես Գորիսից մի կերպ խոսելով զանգերի միջոցով խնդրելով այսպես այնպես մի կերպ հասել ենք հադրութ դե հադրութում արդեն մութ էր երեկոյան գիշերը 2-ին ենք հասել հադրութ ծանր վիրահատություն էր գնում եւ անմիջապես գնալուց հետո մեր մայրամը տեսավ ինձ ուրախացավ ասեց արի ինձ փոխարինի ես էլ չեմ կարողանում ինչ լավ է դու եկար եւ այդպես գնացինք աղջիկներին փոխարինեցի ու բայց չեմ հասկանում դեռ ուր եմ ընկել Մենք տեսնում եմ մթությունը, ոչ միտեղ լույս չի վառվում, երբ որ մեզ դիմավորեցին մեր հիվանդանոցի մեր գոլեգանները, բոլորը սենց հեռախոսի լույսերը պահած, թաքուն, սենց գետնին են լույսերը գցում, որպեսզի լույսը չերևի, ասում եմ այ մարդ, էս ինչի են սենց անում։ Այդպես դիմավորեցին, գնացինք ու սկսվեց դաժան օրերը։ Հոկտեմբերի 2-ի լույս 3-ին բուժքույրերն արդեն հադրութում էին։ Հիվանդանոցում աշխատում էին տարբեր տեղերից եկած բուժաշխատողներ։ Բուժանձնակազմը պատրաստ էր, աշխատում էր ծանրաբեռնված առանց դադարի։ Ասում է, խմբում մեկը մյուսին լրացնում էին։ Կամավոր բոլոր վիրահատություններին մասնակցում էր, նույնիսկ երբ արդեն սպառվել էին ուժերը։ Դժվար էր, բայց հասցնում էին։ Հոկտեմբերի 2-ին, երբ որ մենք մտել ենք հադրութ, մենք եղել ենք հադրութի քաղաքային հիվանդանոցում։ Այնտեղ նորմալ վիրահատարանները կազմապատրաստ ոչ միայն մեր բժշկական կենտրոնի բժիշկներն էին, տարբեր բժշկական կենտրոնից բժիշկներ կային, բուժաշխատողներ կային, քաղաքացիական անձիկ կային, որոնք որ մեզ օգնում էին,
Դե գյուղական հիվանդանոց էր Հադրութի հիվանդանոցը, ես ձեզ ասեմ, ճիշտ է, իրանք շատ պատրաստված էին իրանց բուժանձնակազմը, բայց ասենք իրանք մեր պես չէին աշխատում, ասենք մենք ավելի ակտիվ էինք։ Եվ այդպես եւ Մարգարյան ծննդատնից 2 բուժքույր բերեցին, իրանք շատ լավ մարդիկ էին եւ աղջիկները մեզ օգնում էին։ Հաջորդ օրը հանրապետականից Մարգարիտային բերեցին, մեր լավ ընկերն է, միշտ ես էի տառն Արտաշեսի հետ վիրահատության լվացվում, մասնակցում էի վիրահատություններին, Մարգարիտան էլ էր մասնակցում, բոլորն էլ մասնակցեցին, բայց հիմնականում ոնց որ ես մասնակցեի, որովհետև ես գիտեի տառն Արտաշեսի, չասենք, որ գործիքն է ավելի շատ սիրում, որ դեպքում ինքը ինչ գործողությունն է, ինչն է ավելի շատ տեղ տալիս, մեկս մեկից լրացնում էինք, աղջիկները ասենք, որ տեսնում ենք, որ ընդհանրապես չենք կարողանում հասցնենք, ներսից ծերիլ գործիքը տալիս էինք իրանք դրսից ծերիլ գործիքով ինչ-որ բան մեզ տալիս էին եւ այդպես հասցնում էինք, բայց շատ դժվար էր։ Ծայրահեղ ծանր դեպքերը մինչև օրս էլ Արմինեի աչքի առաջ են, առանց հուզմունքի չի կարողանում վերհիշել ծանր կորուստները, օրինակ, թե ինչպես են հորը հայտնել որդու կորստի մասին, ինչպես է զինվորը կորցրել եղբորը ու չի կարողացել դին թշնամու մոտից դուրս բերել։ Մի տղա եկավ, ուրեմն որովայնը շատ ծանր վնասված որովայնի հատվածում, կոպիտ ասած աղիքները բոլորը այդ տղայի թափված էր, բայց ինքը գիտակից էր, սթափ էր, շատ ուժեղ տղա էր, ափսոս անունը չեմ հիշում, որովհետև իրանք այնքան շատ էին, մենք չէինք կարա բոլորի անունը հիշեինք։ Այս տղան եկավ, արդեն պատրաստվում ենք, որպեսզի վիրահատությունը կատարենք, ասում է ինչ կլինի, ցավը տանեմ, խնդրում եմ, որովայնս մի հատ շորով ամուր փաթաթի, ես նորից գնամ, ախր ընկերներս բոլորը պոստում են մնացի, ասում եմ, այ ապեր ջան, ոնց կլինի դու գնաս, պետք չի քեզ գնալ էլի, դու լուրջ վիրահատության ես հիմա նախապատրաստվում, չի ասում, ես ոչ ցավ ունեմ, ինձ ոչ մի խնդիր չկա, ախր ընկերներս մնացել են այնտեղ։ Գիտեք, ամենածանրը, որ տեսա, զինվորը չէինք, արդեն անգիտակից էր, արդեն գրեթե անշնչացած էր, բայց իր պապային տեսա, հայրը երկարատև փնտրելուց հետո որդուն գտնում է 5 օր որդու հետ պայքարում է իր որդու պոստում եւ որդին այդ ժամանակ անօթաչուն գալիս է հարվածում է հայրն ու որդին միանգամից ծանր վիրավորում է ստանում հայրը գլխի հատվածում է վիրավորում ստանում բայց հոր վիրավորումը թեթև էր եւ այդ տղային բերեցին ամբողջությամբ որովայնը յոլկաններ էր յոլկանների տերևները տոնածառի տերևները բոլորը այդ երեխու աղիքների վրա էր, այդ երեխու դեմքին, աչքերին, ամբողջ մարմինը յոլկայի մեջ էր։ Երբ որ բերեցին այդ երեխուն հոսպիտալ, իր հետ բերեցին նաև 3 հատ արդեն զոհված ժամկետային զինծառայողներ, այդ շատ դաժան էր։ Միայն վերջի շնչող երեխան ինքն էր։ Իրան արագ տեղափոխեցինք վիրասեղան ու ես արագ պատրաստվեցի, որ մտնեմ վիրահատության, տառն Արտաշեսին ասեց, որ դեռ սպասի չենք մտնում վիրահատության, որովհետև այս զինվորը վերջի շնչում է, էլի գոնե թողնենք, թող այս երեխան գոնե հոգին փչելուց խաղաղ հոգին տա։ Մենակ այդ պահն եմ հիշում, որ այդ տղան մահացավ վիրասեղանին ու որ արդեն դուրս եկան իր հայրիկին ասացին, որ չկարողացանք փրկել ձեր երեխային, այդ դրվագը երբեք ես չեմ մոռանում։ Ու ինչքան ես զինվորական հագուստ ծառայությանը զինվորին վերաբերվում է, ես այդ դրվագը երբեք չեմ կարողանում մոռանալ։ Մի հատ էլի դեպք եղավ, զինվորի եղբայր իր եղբայրը ոնց որ պայմանագրային զինծառայող էր, այդ մյուս տղան էլ սովորական քաղաքացիական անձեր լսել է պատերազմի լուրը եւ գնացել է, իրանք էլ Հայաստանից էին, բայց ապրում էին Լաչինի ինչ-որ գյուղերում։ Այս տղան եկավ, լացում է, ասում է, ապեր ջան, քեզ ի՞նչ է պատահել, ախր քո ոչ մի տեղը վնասված չի, կարող է ինչ-որ տեղ է վնասվածքդ, որ չի երևում, հագուստի տակա չի երևում, ասում է, չէ, ես վնասված չեմ, ախր իմ հոգին է վնասված, ասում եք, քեզ լացում, դու վիրավոր չես, մի լացի, ասում ախր ոնց չլացեմ, հարազատ եղբորս թողեցի Թուրքին, հարազատ եղբորս սպանեցի, ես չկարողացա եղբորս դիակը վերցնեմ, մնաց Թուրքի մոտ, ու ես հետ նահանջեցի հետ,
ոնց ես հիմա լռեմ, ու այդ պահին իր հեռախոսը անընդհատ զանգում է եւ տանից մայրն է զանգում, այդ զոհված տղայի կինն է զանգում, ես sense նայում եմ այս տղային, ասում եմ չեմ կարող ինչ որ պատասխան տամ, ասում եմ մի լացի, ասում եմ հա լավ, եթե դուք լինեք իմ փոխարեն, հիմա մայրս զանգում է, ես ոնց վերցնեմ հեռախոսս, ասեմ, ես այնքան աղբեր չէի, չկարողացա իմ եղբորը թուրքի ձեռքից բերեմ, եթե ես գնայի, ինձ էլ կսպանեին, ես սխալ արեցի, ես պետքա հետ գնայի այնտեղ, թող ինձ սպանեին, ես իմ աղբոր հետ կլինեի, էդ էլ է շատ տպավորվել իմ մեջ։ Հիվանդանոցը ծանրաբեռնված աշխատում էր, լի էր ամեն տեսակ ծանր ու միջին ծանրության վիրավորներով։ Տասնյակ բարդ վիրահատություններն իրականացնում էին մեկը մյուսի հետևից։ Վիրահատում զինծառայողների կենսական նշանակության օրգանները, փրկում կյանքեր կամ փորձում անել հնարավորն ու անհնարինը։ Աշխատում էին արտակարգ ռեժիմով։ Գրեթե բոլոր վիրահատությունները ժամանակի առումով համարյա թե նույնն էին, որովհետև բոլորը որովայնի խոռոչի վնասումով, թոքի վնասումով, եղելա դեպքեր աորտայի վնասումով, այդ մի դեպքը ես չեմ մոռանա, այդ զինվորին բերեցին ներքևի գյուղի հոսպիտալից, չեմ հիշում այդ հոսպիտալը, որ գյուղում էր, այդ երեխուն ինտուբացված բերեցին, մինչև մենք արդեն պատրաստվեցինք վիրահատությանը, արագ պատրաստվեցինք, ճանապարհին մեզ ասեցին, որ բերում են այդ տղային ինտուբացված, չկարողացանք, ինչ արեցինք այդ տղային չկարողացանք փրկել, ինքն է ժամկետային զինծառայող էր, այդ էլ շատ ծանր, բոլոր վիրահատությունները ժամանակի առումով գրեթե նույնն է եղել, որովհետև վիրավորման աստիճանները գրեթե նույնն էր, բոլորը որովայնի վնասում, բոլորը ստորին վերջույթներ, ձեռքեր ամպուտացիա, թոքի վնասում, շատ քիչ էր գլխի վնասում։ Կարճ ժամանակ անց Հադրութում մնալն արդեն վտանգավոր էր։ Հոկտեմբերի 5-ին թիրախավորված հարվածում էին Հադրութի հիվանդանոցի ուղղությամբ։ Որոշում կայացվեց տարհանել հիվանդանոցն ու տեղափոխվել Ազոխ գյուղ։ Տեղափոխվեցին ու գյուղի դպրոցում ստեղծեցին հիվանդանոցային հարմար պայմաններ։ Հոկտեմբերի 5-ի ցերեկվանից առավոտյանը սկսած մեզ թիրախավորել էին։ Անընդհատ այդ օրը ամեն տեսակ զենքով հարվածեցին մեզ, ամեն տեսակ զենքով։ Եվ արդեն ժամը 4:30-ի կողմերն էր, սմերչով հարվածեցին հիվանդանոցի բակում, ապակին վնասվեց, այդ կտորներից ներս մտավ, եւ դրանից հետո արդեն Տարն Արտաշեսիչը ասեց, որ երեխեք մեզ արդեն թիրախավորել են, պետք չի մեր մնալը արդեն այստեղ շատ վտանգավոր է, այստեղից պետքա դուրս գանք։ Ու մենք չգիտեինք ուր ենք դուրս գալիս, մեր բժիշկ Գրիգորյանը եկավ ասեց, միշտ նահանջի ժամանակ բժիշկ Գրիգորյանը ինձ էր մոտենում, ասում, որ ես ստրես չապրեմ, ասում էր Արմին, ստեղից դուրս են գալիս, երեխեքին ասում ես, հավաքում եք դուրս են գալիս ու պատկերացրեք, մենք Հադրութ քաղաքից 20 րոպեում ինչ կա, ինչ որ մենք վիրահատությանը զինվորի համար ինչը որ օգտագործել ենք, մենք այդ ամբողջը կարողացել ենք տարհանել մեր երկրորդ կետը, որտեղ որ տեղափոխվել ենք եւ մենք եկանք արդեն տեղափոխվեցինք հոկտեմբերի 5-ին Ազոխի դպրոց, Ազոխ գյուղի դպրոց, ուրեմն այնտեղ եկանք շատ դժվար տեսարան էր, դպրոցը սեպտեմբերյան, նախատոնական, գեղեցիկ ծաղիկներով զարդարված, շատ հրաշալի, շատ գեղեցիկ դպրոց էր, լավ զարդարված, մենք եկանք մեզ դիմավորեց դպրոցի տնօրենը, ասեց երեխեք ջան, եկեք դուք որոշեք, որտեղ եք վիրահատարան սարքում, ինչը որտեղ եք սարքում, սա իմ դպրոցն է, տրամադրում եմ ձեզ ոնց հարմար է, ինչպես ուզում եք, այնպես էլ արեք, դից ման եկանք եւ ավելի որ մեզ վնաս չլինի, նկուղային հարկում ապաստարանի այն կետը ընտրեցինք վիրահատարան, որտեղ որ նույնիսկ եթե ասենք թիրախավորեն, հարվածել հասցնեն, գոնե որ վիրավորվենք էլ սաղ կմնանք այդ ում որ բուժօգնություն ենք ցույց տալիս, գոնե այդ մարդիկ կարող է սաղ մնային։ Եվ ընտրեցինք այդ մի անկյունը, ինքը մի փոքր հողի մեջ էր, այդ պատվալային հարկի այդ մի կեսը, ոնց որ մի փոքր հողում լիներ այդ մեր սենյակը, որտեղ որ վիրահատարաններ ու այդ քույրական սենյակն ու պահեստ կոչվածը։ Եվ այդպես
Սկսեցինք վիրահատություն, չէ, այդ օրը մինչև ամբողջ օրը ժամը 9-ից արդեն ապրանքները հասավ մեզ երեկոյան, այդ ամբողջ գիշեր մինչև առավոտյան ժամը 5-ը մենք վիրահատարաններ ենք սարքել։ Բերեցինք վիրահատարաններ սարքեցինք, սեղաններ դրեցինք, ախտահանեցինք այդ բոլոր գործիքները, բոլոր բիքսերը, որ արդեն պատրաստ լինենք։ Տենց տան Արտաշեսիչը լուսադեմին եկավ, ասեց, հա, երեխեք ջան, մենք պատրաստ ենք, մենք կարանք արդեն, եթե վիրավոր բերեն, մենք ընդունենք այդ վիրավորներին, ասեցինք իհարկե պատրաստ ենք ու արդեն ժամը 6-ից 6:30-ից սկսած մենք առաջին հիվանդները Ազոխի հոսպիտալում արդեն ընդունեցինք դպրոցի հոսպիտալում։ Ուրեմն երբ որ մենք Հադրութի հիվանդանոցից դուրս եկանք եւ այնտեղ Հադրութի այդ հիվանդանոցի հոսպիտալի պետը ասեց ժողովուրդ, ձեն չհանեք ոչ մեկին, նույնիսկ ձեր ընտանիքի անդամներին չասեք մեր երկրորդ գտնվելու վայրը, ոչ մեկը թեռախոսով ոչինչ չասեք, ու հիմա դե եկել ենք տանից զանգում են, անհանգիստ են, եղբայրս էլ այդ ժամանակ զինվորական ծառայության պայմանագրային էր, եւ եղբայրս էլ Քելբաջարում, եղբայրս էլ ոնց որ պայքարի թեժ կետում, ես էլ Հադրութում եմ, մենք էլ մի քույր մի եղբայր ենք, ծնողներս անընդհատ ահաբեկված զանգում են կամ ինձ կամ եղբորս, այնքան որ ես առավոտները լուսադեմին որ արթնանում էի, որ խաղաղ էինք, ոչինչ չկար, մտնում էի Facebook-յանի մեջ, գրում էի, մենք լավ ենք, բայց մեկը ամուսինս ռիսկ չէր անում զանգեր։ Ինքը վախենում էր զանգեր, որ հանկարծ ինձ ինչ-որ վտանգ չսպառնար։ Հայրս անընդհատ զանգում էր, արդեն այդ Ազոխի հիվանդանոցում ենք 2 օր անցել է։ Ու գնալով վիճակը օր-օրի ժամ-ժամի ավելի վատանում է, ավելի կրիտիկական է դառնում եւ այն որ ես մտածում եմ կարող է ես ստեղից հետ չդառնամ, կարող է այնպես լինի որ մեռնենք ստեղ մեռնենք, մեռնենք, գոնե իմ հարազատներս չիմանան ես որտեղ եմ, ասենք ինձ որտեղ փնտրեն ինձ իմ ֆիզիկապես չլինելուց հետո եւ բարձրանում եմ ուսուցչանոց թուղթ ու գրիչը վերցնում եմ այդ Ազոխի անունը գրում եմ թերթի վրա, Viber-ով զանգում եմ մայրիկիս, ասում եմ քեզ հիմա մի հատ բան եմ ցույց տալիս, թուղթ եմ ցույց տալիս, դու քո վիդեոն մի միացրու, որ ինձ չտեսնես իմ կապը ուժեղ լինի, թույլ էր։ Ասի ես քեզ հիմա մի հատ թուղթ եմ ցույց տալիս, դու ուղակի ֆիքսի այդ անունը, որ իմանաք դուք, ես այդտեղն եմ, բայց մի ակնթարթ եմ ցույց տալու ու բերանացի դու չարտասանես այդ բառը։ Ասեց լավ ցույց տուր եւ այդպես արագ այն որ էկրանի դեմ մի րոպե sense պահեցի ասի մամ ջան կարդացիր ես այդտեղ եմ ասեց կարդացի ու տենց անջատել եմ ու պատկերացրեք ասում եմ ամեն օր արթնանում ենք ասում Աստված ջան տեսնես այսօրը ինչպես է լինելու ամեն օր արթնանում ենք Տեր Աստված Երանի այսօր լսենք պատերազմի դադարը որ պատերազմը ավարտվել է, Երանի այդ լուրը լսենք, Աստված ջան, Երանի այսօրվա վիրավորները երեկվանից մի քիչ լինեն։ Ազոխում եւս երկար մնալ չհաջողվեց, ամեն ինչ շատ արագ էր կատարվում։ Հոկտեմբերի 12-ի երեկոյան տեղեկություն ստացան, որ Ազոխից եւս պետք է տարհանվել։ Այս անգամ արդեն վերջնական ուղևորվում էին Երևան։ Ազոխից դուրս գալուց հետո գրեթե 1 ժամ անց թշնամին հարվածել էր գյուղին։ Երևան գալու ճանապարհը եւս հեշտ չէր, ամենուր այրվող տներ ու մեքենաներ էին։ Թշնամին անդադար ռմբակոծում էր։ Վերջի օրը ամենաշատ վիրավորներն ու ամենալարված օրը եղել է այդ մեր հոկտեմբերի 12-ի դուրս գալու օրը երեկոյան ժամը 9-ներ մենք արդեն 18 վիրահատություն էին կարել 20 հատ ոնց որ հերոսի մարմին արդեն անմահացած հոսպիտալ էին տեղափոխել այնտեղ շատ անթիվան համար թեթև վիրավորումներով զինվորներ էին պոստերից իջացրել դե դրան մենք գործողություն չենք համարում այդ թեթև վնասվածքները, քերծվածքները, կտրվածքները, այրվածքները թեթև։ Եվ այդպես երեկոյան ժամը 9:30 էր, մենք նստած էինք, կարտ էինք խաղում։ Այդքան որ խաղաղ նստած էինք։ Մեկ էլ Բժիշկ Գրիգորյանը ներս մտավ, նորից եկավ ինձ Վարմին ջան, հլա արի, բան եմ քեզ ասում։ Ինքը այնքան հանգիստ էր, ես չպատկերացրեցի, որ մեր հետ այդ ինչա կատարվում։ Մեկ էլ Գեգամ եկավ, ասեցի, լսում եմ Գեգամ Համլետիչ, ինչա պատահել, բա Արմին ջան, չես վախենում, բայց շուտ։
գնա մեր երեխեքին Հայաստանից եկած մեր բրիգադին, անկախ նրանից մեր հիվանդանոցից է, որտեղից է, ժողովրդին բոլորին հավաքի, ասա բոլորը շուտ դուրս են գալիս, որ եկա երեխեքին ասա, երեխեք մի հատ սթափվեք, այնքան ուրախ, զվարթ, այդ մի 5 րոպեն, ամեն ինչից կտրված, սենց ուրախ, զվարթ, մենք կարտ ենք խաղում, մրոցի ենք խաղում, պատկերացեք, սենց մարդիկ կար, որոնց երեսներին մրել էինք, սենց նստած խաղում ուրախանում էինք, մեկ էլ որ երեխեքին ասա, երեխեք իրոքից սթափվեք, Գեղամը այսպիսի բան ասեց, դուրս են գալիս տեղից շուշուտ, բոլորը ձեր իրերը վերցրեք ու դուրս են գալիս։ Կամ որ մտել ենք ձեռներս գցել ենք, մեր իրերը վերցրել ենք ու արագ մեքենաները արդեն հոսպիտալի բակում կանգնած են եղել, բոլորս նստեցինք, վերջին ոնց որ կինը, որ մեքենայով արդեն շարժվել են, ես եմ եղել այդ հոսպիտալում, դաժան, ահավոր տեսարաններ, այդ վերջում արդեն այդ մեր նահանջի պահին մի 300-400 հոգի զինվորականներ սեր մի անգամից լցվեցին հոսպիտալի բակը, մի 10 րոպեվա մեջ, ասենց մի անգամից հոսպիտալի բակը ոնց որ դարավ զինվորական ինչ-որ մի հատ հավաքակայան, շատ դժվար էր, եւ այդպես մենք արդեն բռնեցինք նահանջի ճանապարհը, դժվար դաժան ճանապարհ էր, ամբողջ ճանապարհին մեքենաներ էր, այրվում էին, պայթացված էին եւ եկանք արդեն մոտ դեպի Ստեփանակերտ քաղաքին մոտենում էինք արդեն շատ մոտ այրվող տներ էին, ճանապարհներին շատ մոտ զինվորականներ էին, դե երևի զինվորականներ էին, իրանք զինվորական հագուստով էին, չեմ կարող ասել քաղաքացիական անձիկ էին, թե զինվորականներ բավականին լիքն էին այդ ամբողջ ճանապարհը, մեր մեքենան անընդհատ կանգնացնում էին եւ այդպես շատ դժվարությունով եկանք հասանք Լաչինի միջանցք ու այդ վերջի 2 օրը բացարձակ մենք կապ չենք ունեցել, մեր կապը անջատված էր, ոչ մենք հեռախոսային կապ ունեինք, ոչ ինտերնետ կապ ունեինք, ընդհանրապես ոչ մեկի հետ չէինք կարող շփվենք, որ մենք ողջ ենք, մեր հետ ամեն ինչ լավ է, բայց երբ որ Գեղամ Համլետիչը ասեց Արմին պատրաստվեք գնում ենք, ասում եմ ուր ենք գնում, ես մտածում եմ թե նորից նահանջում ենք ավելի անվտանգ տեղ, նորից հոսպիտալ ստեղծենք, ասում եմ տուն ենք գնում, ասում եմ ոնց տուն ենք գնում, Գեղամ Համլետիչ պատերազմը ավարտվեց, ասում եմ չի ավարտվել, բայց մենք տուն ենք գնում ու հետո որ այդ դուրս գալու պահին որ ես իմացա որ մենք դուրս ենք գալիս, բայց Տարոն Արտաշեսի չմնում է, ես մի շատ մեծ շոկ էլ ցավել այդտեղ ապրեցի, որ ինքը ոնց այդ կրակի մեջ ինքը ոնց է մնում եւ այդպես Տարոն Արտաշեսիչը մի հատ անեսթեզիոլոգ եւ մի հատ Ռուսաստանից եկած վիրաբույժ իրենք 3-ով մնացին այնտեղ ու մեր դուրս գալուց հետո իրանք շատ վիրահատություններ են արել, շատ զինվորների են օգնել, հետո ենք Տարոն Արտաշեսիչը ասեց բայց այն որ ամեն ինչ պատրաստ դրած վիրահատարանները մեր ամեն սարքավորումներով ամեն ինչով ասենց պատրաստ մենք թողեցինք դուրս եկանք։ Պատերազմից հետո հարազատական կապ է ստեղծվել զինծառայողներից շատերի հետ, որոնց կյանքը փրկել էր իրենց սպիտակ բանակի շնորհիվ։ Դեպի Երևան նահանջի ճանապարհին Արմինեի մոտ կորոնավիրուս է հայտնաբերվել, որը շատ ծանր է տարել։ Ասում է, պատերազմից հետո ավելի շատ է գնահատում կյանքը, սիրում դիմացինին ու հպարտ է, որ կարողացել է իր կարգավիճակով դաժան պայքարի մի մասը լինել։ Ես այնքան հպարտ եմ, որ ես այդ կարգավիճակում իսկապես գնացել եմ պատերազմ։ Ես չգիտեմ, ինձ պատերազմը ինձ տվեց, որ ես իմ դիմացիններին ավելի շատ գնահատեմ, իրանց մեջ միայն լավը տեսնեմ, սիրեմ բոլորին, որովհետև այնքան վատ բաներ, այնքան դժվար բաներ մենք տեսանք, որ չգիտեմ, բառերով արտահայտելու չի։ Եվ ես հպարտ եմ, որ այդ կարգավիճակում ես գնացել եմ պայքարելու ու եթե հարկ լինի կրկին գնալու, ես պատրաստ եմ գնալու ու ես այդ վրեժի մեջ դեռ ես չեմ հանգստանում, որ մեր այդքան զոհերը, մեր այդքան տարածքները պիտի մնա Թուրքին